Փաշինյանն այսօր վերահաստատեց, որ վերլուծաբաններն ու քաղաքական գործիչները ճիշտ էին, երբ պնդում էին, որ դեմս Փաշինյանի մենք ունենք այնպիսի իշխանություն, որը Հայաստանի Հանրապետությունում իրականացնում է ադրբեջանական իշխանությունների կամքը։ Արտաշես Գեղամյանը նկատել է, Փաշինյանը երբեք չի թաքցրել իր վերաբերմունքն Արցախի հանդեպ։ Դեռ 2001-ի իր հոդվածում է խոսել այն մասին, որ Հայաստանը չի կարող պահել զավթած Լեռնային Ղարաբաղը, և այժմ նա կյանքի է կոչում ծրագիր, որը բխում է Ադրբեջանի, Թուրքիայի և Արևմուտքի շահերից։ Լեռնային Ղարաբաղը վերջնականապես Ադրբեջանին հանձնելու, Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների համար այնպիսի մթնոլորտ և իրավիճակ հրահարելու, որ նրանք հարկադրված լինեն դուրս գալ այնտեղից։ Արևմուտքը փորձում է նաև Հարավային Կովկասում ճակատ բացել Ռուսաստանի դեմ, իսկ Հայաստանը մերժում է ՀԱԲ զորավարժությունների անցկացումը մեր երկրի տարածքում։ Քաղաքական գործիչը նման բան մեկ էլ 2020-ի սեպտեմբերի սկզբներին է հիշում։ Առաջարկել էին Հայաստանի Հանրապետությունում ՀԱԲ անդամ երկրների հերթական զորավարժությունները անեն, ինչը մերժվել էր Նիկոլի կողմից։ Չանցավ մի ամիս, 10 օր Ադրբեջանը սանձազերծեց ուրեմն պատերազմը։ Գեղամյանը եզրակացնում է Փաշինյանը Արևմուտքին և Ալիևին խոստումներ է տվել և չի կարող դրանք դրժել, և Ադրբեջանի հարձակման համար նոր հիմքեր է ստեղծում։ Ռուսաստանը հնարավոր է համարում այստեղ ՀԱԲԿ-ի զորավարժություններ կազմակերպել, բնականաբար հուշելով Ադրբեջանին և Թուրքիային, ինչու չէ նաև Մեծ Բրիտանիային և Միացյալ Նահանգներին, որ չի հանդուրժի հերթական ագրեսիան, ուրեմն Հայաստանի նկատմամբ Նիկոլ Փաշինյանը մերժում է։ Փաշինյանն իր ասուլիսում նաև հայտարարեց, թե Լաչինի միջանցքով տեղաշարժի ապահովման պատասխանատուն ռուսական կողմն է, և եթե չի կարող այն ապահովել, թող տեղը զիջի միջազգային խաղաղապահներին։ Միջազգային խաղաղապահ ուժեր կան, որպեսզի կյանքի կոչեն Պրահայում ձեռք բերված երակոմ համաձայնությունը, ըստ որի Արցախի Հանրապետությունը կդառնա Ադրբեջանի Հանրապետության անկախտելի մաս, և բնականաբար դրան կհետևի հայաթափում, եթե չասենք գենոցիդ։ Իսկ Փաշինյանն իր ծրագրերը չի թաքցնում, անկեղծ է։ Իր այսպես ասենք միսիայի որպես վարչապետ ավարտին մնացել է շատ քիչ բան իր պատկերացմամբ, և այս պարագայում մենք պետք է բոլորս համախմբվենք, հաշվի առնելով այն, որ գերխնդիրը Հայաստանի անվտանգության ապահովումն է։ Արտաշես Գեղամյանի կոչը բոլորին է ուղղված, պետք է համախմբվել և անել այն, ինչը նախորդ շրջանում այդպես էլ չհաջողվեց։ Արփինե Թամրազյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։